Բժշկի անընդեռնելի ձեռագրից դժգոհություններ այլևս չեն լինի։ Դեղատոմսը էլեկտրոնային տարբերակով կուղարկվի ուղիղ դեղատուն։ Մարտից ուժի մեջ են մտնում նոր փոփոխությունները։ Բուժզնումից հետո նշանակվում են համապատասխան դեղեր, որից հետո թղթային տարբերակով լրացվում են դեղատոմսեր, որից հետո բժիշկ բուժկույրը լրացնում են նաև լրացուցիչ մատյաններ, այնուհետ գնում են բժշկի սենյակից գնում են տնօրենի կամ ուրեմն տեղակալի մոտ, ստանալով կնիք, ստորագրություն և նոր արդեն իսկ դիմում են դեղատուն ստանալով իրենց դեղերը։ Այս ողջ գործընթացը էլեկտրոնային է։ Թղթայինից էլեկտրոնային դեղատոմսին անցումը մեկնարկել է 2022-ի հուլիսից փուլային ներդրման եղանակով։ Մարտից էլեկտրոնային դեղատոմսով դուրս կգրվեն այս դեղորայքները։ Հակաբիոտիկային, հակասնկային, հակամիկոբակտերային, հակավիրուսային դեղերը և իմունային շիճուկներ, ինչպես նաև իմունոգլոբուլին և պատվաստանյութեր։ Բժիշկը դուրս է գրելու դեղը էլեկտրոնային եղանակով, նշելու է ազդող նյութը, քանակը, ժամկետը, օրական քանի անգամ, ինչպես ստանա, որից հետո բուժարուն անձը հաստատող փաստաթղթով մոտենալու է դեղատուն։ Այս ամենն արտացոլվելու է Արմեդ համակարգում։ Գտնում են դեղատոմսը, դեղատոմսում նշում են քանակը, ինչքան տրամադրեցին պացիենտին, և դեղատոմսը մարվում է, երբ որ բոլոր քանակները տրամադրվում են։ Սա նշանակում է, որ պացիենտը ոչ թե պետք է միանվագ վերցնի բոլոր դեղերը մեկ դեղատնից, պարտավորված չի այսպես անել, այլ ինքը կարող է դեղերը վերցնել մաս-մաս։ Էլեկտրոնային դեղատոմսով հնարավոր կլինի ունենալ հանրապետություն մտած դեղի դրական և կողմնակի ազդեցությունների ամբողջական պատկերը։ Ինչ է տալիս սա դեղատունը և բժիշկը տեսնում են դեղատոմսերի ընթացքը, այսինքն բժիշկը նշանակելուց հետո տեսնում է, որ պացիենտը մոտեցել է, վերցրել է դեղերի որոշակի քանակ կամ ավարտել է դեղերի քանակը ամբողջությամբ, ստացել է, ինչը նախկինում հնարավոր չէր վերահսկել։ Խնդիրներ ունեինք, երբ բժիշկը մի այլ դեղ էր նշանակում, դեղատան աշխատակիցը ինչ-որ պատճառներից ելնելով փոխում էր թե անվանումը, թե ուրեմն չափականակը եւ այլն, այստեղ արդեն այդ հնարավորությունը չի ունենալու դեղագետը։ Բուժարուն ծանոթանալով դեղորայքների գնացուցակին ինքն է ընտրում, որ դեղորայքը ձեռք բերի։ Բացի բուժարուից դեղատուն կարող են գնալ լիազորված անձինք, ում տվյալները նախապես մուտքագրվում են համակարգ։ Կան հատուկ դեպքեր, երբ կիրառելի է նաև թղթային դեղատոմսը։ Նախատեսվում է, երբ որ համակարգը հասանելի չի լինում, այդ դեպքերի համար օգտագործվում է թուղթը եւ համապատասխան մատյան, որտեղ գրառում է արվում, որից հետո երբ համակարգը հասանելի է լինում, անմիջապես տվյալները տվյալ օրվա ընթացքում մուտքագրվում են համակարգ։ Դեղատնային գործնեություն ծավալող կազմակերպությունների մեծ մասն արդեն իսկ ներգրաված է գործընթացում։ Բուժառուները անվճար եւ արտոնյալ պայմաններով տրամադրվող դեղերն արդեն մի քանի ամիս է ստանում են էլեկտրոնային դեղատոմսով։ Ռոզա Խաչատրյան, Լուրեր։